Մարտի 28-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության շտաբի պետ Արմեն Ղուկասյանն ընդունեց ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Դմիտրի Մարիասինին, ժողովրդավարական կառավարման ծրագրերի ղեկավար Ալլա Բակունցին, խորհրդական Դավիթ Հարությունյանին և մարդու իրավունքների պաշտպանության ծրագրի ղեկավար Մարիա Սիլվանյանին։ Արմեն Ղուկասյանը ողջունելով հյուրերին ներկայացրեց ոստիկանությունում բարեփոխումների ծրագիրն ու դրա ուղղությամբ իրականացվող աշխատանքները։ Խոսվեց ճանապարհային ոստիկանության և բարեկապահակետային ծառայության գնդի հիման վրա Երևանում ստեղծվելիք շարժական պարեկային ծառայության մասին։ Հյուրերը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար իրենց հետաքրքրող հարցերն ուղեցին թե շարժական պարեկային ծառայության և թե ոստիկանության այլ ծառայությունների մասին։ Քննարկվեցին նոր կազմավորվող ստորաբաժանման ծառայողների վերապատրաստման, հանդերձավորման, ծառայական հատուկ տրանսպորտային միջոցների և ոստիկանության բաժիններում տեսաձայնագրող սարքեր տեղադրելու մասին հարցեր։ Հանդիպմանը քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր ևս։